Ողջույն, սիրելի ընկերներ, կրկին գտնվում եք իմ խոհանոցում, այսօր միասին կպատրաստենք շատ համեղ ձուկ, ձկնատեսակ, սաղմոն ձուկ ենք պատրաստելու, շատ հասարակ սովորական ձևով ենք պատրաստելու, ուղղակի տապակելու ենք կարակի մեջ. Հիմա կբաժանեմ մի քանի կտորների, այնուհետև կսկսենք տապակելու գործընթացը. Հիմա ձուկը կտեղավորեմ տապակի մեջ հերթականությամբ և կհամեմեմ։ Համեմելու եմ աղով և սև պղպեղով, աղը և սև պղպեղը ըստ համի, ըստ ճաշակի ինչպես կցանկանաք։ Իսկ հիմա սիրելիներս, կիտրոնի կեղևը քերիչով կանցկացնեմ, մի փոքր կավելացնեմ ձկան վրա, որպեսզի անուշ բույր տա սաղմոնին և համեղ ստացվի։ Մի փոքր վրան կքերենք, այնուհետև կավելացնեմ կիտրոնի հյութը, թարմ կիտրոնի հյութը շատ ավելի լավ կլինի։ Կավելացնենք վրան, որպեսզի կիտրոնահյութը էլ ավելի համեղ դարձնի սաղմոն ձուկը։ Իհարկե սաղմոն ձուկը ինքն իրենով արդեն շատ համեղ է, սակայն այս տարբերակով էլ ավելի համեղ է ստացվում, սիրելիներս, փորձեք, կհամոզվեք։ Արդեն երկու կողմից տապակվում է, կարող ենք արդեն դուրս բերել տապակի միջից և տեղավորել ափսեի մեջ։ Ես այն կձևավորեմ սամիթով և կիտրոնով, այդպես ավելի համեղ և գեղեցիկ է ստացվում, իսկ դուք ինչպես կցանկանաք։ Հուսով եմ հավանեցիք, սիրելիներս, շատ շնորհակալ եմ ձեր ակտիվության համար, մեկնաբանությունների համար, հավանումների համար և բարի գալուստ նրանց, ովքեր նոր են միացել ալիքին, իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում, ստեսություն, մինչ նոր տեսանյութի հանդիպում։